առաջնության առաջատար Արարատի հետ, Արարատը ունի 100% հանդես արդյունք 3-3 հաղթանակ, Թյունիքի հաղթանակի դեպքում հավասարվում է Շիրակին, բայց արդեն տարբեր թվով անցկացրած խաղերի պայմանով հանդիպումը մեկնարկեց Ռոմայի Մաքյունիկը վտանգավոր կարող է լինել հարվածը պասին եւ երմակով նմտնում խաղի մեջ, իսկ 4 տարված արդեն Շիրակի խաղացողները փակում են եւ Սելասկին ընդնանում է 15-րդ րոպեն, առաջ մարշիվը բացված չէ 0-0 հարված տարպասին, նպաստավոր թիկիցը հարվածում Իրանյանը հայնարումով թե տարածքայնարումով մի փոքր ավելի արագ Թյունիկը անցնում է պաշտպանությունից հարձակման եւ Վարդանյանի հարված այստեղ Մանուչարյան, Սիմոնյան լավ փոխանցում էր Միրանյան, հարված տարպասին եւ Երմակով այս արդեն իրոք սաբի չէ տարպասապային շատ հեշտ է վերստել այն Մուրադյան, Պակայոկո եւ Բելով անցավ, Պակայոկոն զուր էր այստեղ կրակնել Մարկարյանը, հարվածում է Պակայոկոն եւ ինչպեսի գոլի հինակ է դառնում Բոլմուսա Պակայոկոն, շատ գեղեցիկ գոլ է խփում Շիրակը եւ վաստարապես Շիրակի թխամորթ հարցակվողը այստեղ Տրագոյիչը միգուցե այս դեպքում արդեն չէր սպասում, հիշում եք եղավ եւս մեկ գրել, երբ նույն դիտքից առաջի խաղակեսի 37-րդ րոպեին պատում է Աշիվ, այստեղ նախ եղավ շատ լավ անցավ, ես ներողություն եմ խնդրում, սա Մորիկոն են այլ ոչ թե Պակայոկոն, մարկրանների մոտ փոխանցում Պակայոկո, Ասլանյան եւս մեկ փոխանցում եւ ինչպեսի պայք ոստում Նինա Մորիկոնեն, կարող էր ամիջապես դառնալ դուբլի հեղինակ, շատ վտանգավոր գրող հիմա կազմակը Նորեց Սիմոնյանն է կնդակով, միացավ Մանուչյանը գրողին, Սեխնահանջել Պակայոկոն եւ օգնում էր դիմակիցներին անջել եւ հրավիրս չէր տակի հարված էր Գերմակովը, հերթական անգամ փրկում է Ստանկով, շատ լավ փոխանցում է կատարում, միանգամից հարված տարպասին վտանգավոր էր Միրանյանը նման դիպքերից Սևոլոդ Գերմակովին, բայց Շիրակի տարպասապա բոլոր դեպքերում կարողացավ պատվով դուրս գալ եւ հետ մղեց այդ վտանգավոր հարվածները, ինչիշտ օրևել Շիրակի տարպասը մնաց աննարեք եւ այսպիսով 1-0-ի երկրորդ խաղակեսը ինչպես տեսնում եք 1 տարկեց եւ ամիջապես հիմա եւս պետական ծանոթանակ մրցով, ապա երրորդ տուրում 3-2-1 հաշվով պարտության մատնեց առաջնության նորեկին Երևանին, հավաս տարպասին Էրիկ Վարդանյանն էր բարձրացրով ստեղծում Թյունիքի պաշտպանների համար, հիմա կրում է Շիրակը հետականական փոխանցում եւ տեսեք ինչպեսի պայք ուստում հիմա Շիրակը, ինքնն աշուր գործունը դեռ Մարկ Քրիստեն այլ Անտոն Պելովը Գևոս Պետրո, Սալամոն Ուդա փոխանցում, արվացել արկավոր Շիրակը հաղթում է արդեն 2-0 հաշվով գոլ, գերազանց են համակորցակցում այսօր արջևի կծի խաղացողները, Շիրակի ծանր վիճակում դա փաստ է, ու տեսեք թե ինչքան լավ է փոխանցում կատարում Ուդո Մկոյան եւ երկար փոխանցում առաջ, շատ ճիշտ փոխանցում է Ուդո, եւս պետք փոխանցում ու հիանալի հնարավորություն է, դե գոնե արված հետրիկ եւ Շիրակը հաղթում է արդեն 3-0 հաշվով գոլ, այո այսօր Թյունիքի խաղացողները այդպես էլ չկարողացան ունացած զերծել Մորիկոն էին, ընդրում այս գրողը սկսեց Մկոյանի փոխանցումը եւ հետո էլ Սալամոն Իմե Ուդոյի փոխանցումը, 2 փոխանցումով Շիրակի խաղացողները Գալիմով, Ստանկով 86-րդ րոպեն է սպառվում, Թյունիքը գրողում է փոխանցում, հավաս տարպասին եւ Սևոլոդ Գերմակով, Մուրադյան եւս մեկ տեղին կա, թեմա կարող է լինել տեղին եւ կարմիր, այո մեկ րոպեի ընթացքում Արմեն Մանուկչյանը 2 անգամ տեղին կա ստացավ եւ Թյունիքը մնաց արդեն 10 խաղացողներով, քիչ գոլ է թողնում խաղադաշտը Թյունիքի ավակը, ծանր է երկի, ծանր է պարտվել 0-3 հաշվով
Չանցավ Բրլևիչ, փոխանցում է։ Ծխավում է հիմա Տավոյանը եւ Փյունիկը կարող է խփել։ Այո, վերջապես Փյունիկի ծկտումները պսակվեցին հաջողությամբ, ընդ որում այստեղ ասենք, որ նրան Փյունիկին այդ գործում օգնում է Շիրակը եւ Արթուր Գյուղը։ Անարեք պայակ սեպական դարպասը այս խաղում։ Եվ այստեղ էլ հնչում է մրցավարը Զավեն Ումանեսյանի վերջին սուլիչը այս խաղում, այսինքն խաղն ավարտված է։ Վերջին ուղղականներին Շիրակը ցերկից պաստողեց։